Երևան նախագիծ ընկերության հանձնարարական 138 ներկայացնել տեղեկատվություն Երևանի գլխավոր հատակագծի մշակման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, գլխավոր հատակագծի մշակման աշխատանքներն ավարտված են, շրջակա միջավայրի նախարարությունում ռեյդ փորձակնության են, առաջիկայում նաև կունենանք հանրային լսում, որից հետո կամփոփելով փաթեթը կներկայացնենք քաղաքաշինության կոմիտե։ Պարոն Սեդյան, մեկ մեզ ժամանակացույց ներկայացրեք ընդհանուր առմամբ տրամաբանական, որքան որ ես գիտեմ, հաջորդ լսումը նշանակված է օգոստոսի 8-ին, ճիշտ է՞։ Այո, պարոն քաղաքապետ, օգոստոսի 8-ին հայտնի։ Եկեք այնպես պլանավորենք մեր աշխատանքները, որ սեպտեմբերի առաջին մեր նիստին ավականու Երևան քաղաքի ավականու անդամները հնարավորություն ունենան քննարկելու հարցը և ընդունելու գլխավոր հատակագիծը, որովհետև հասկանում եք, թե ինչքան խնդիրներ ունենք այս պայդրությամբ, այս պրոցեսների հետ կապված։ Շատ լավ, պարոն քաղաքապետ, ձեր կողմից դրված ամենասուր ժամկետներում աշխատանքը փորձել ենք կատարել, կարծում եմ ակնկալվող ժամկետը հենց սեպտեմբերն է, մենք նաև միջգերատեսչական եզրակացությունների կարծումով կհասնենք այդ ժամկետում հավաքագրել։ Ենթադրվում է, որ միջգերատեսչական կարծիքները, երբ որ հավաքագրվեն, համալիր փորձակնության փուլում, դա նշանակում է, որ ինչ-որ գերատեսչություններ արդեն իսկ իրենց կարծիքը հայտնած պետք է լինեն, և մենք այդտեղ էական ժամանակ կարողանանք խնայել կառավարության նիստին ներկայացնելու համար, որովհետև առաջին հերթին պետք է գնա կառավարության նիստով հաստատվի, հետո նոր գա Երևանի հավաքանու կողմից հաստատվի, և հենց հաստատվելուց հետո հաջորդ օրվանից սկսած, պարոն Սեդոյան, մենք արդեն աշխատում ենք գլխավոր հատակագծի ավելի թվայնացման, GIS քարտեզներում ավելի տեղակայման և հետագա նաև առաջին հերթին ճանապարհային ցանցի աշխատանքների վրա են կենտրոնանում և որոշակի կրկին պարբերականությամբ մենք անընդհատ գլխավոր հատակագծի վրա պետք է աշխատանք տանենք։ Շատ լավ, պարոն քաղաքապետ։ Հաջորդ։